Ընդրական ռազմագրքի ներկայացված նախագիծը ԱՅՈ քննարկման փուլում է մեր հասարակությունում, նախագծի քննարկման ուսումնասիրության ընդունման ընթացակարգերին, նաև հենց նախագծով արվելիք փոփոխություններին վերաբերող որոշ հարցեր էլ այս ռոպեներին կուղեմ վարչապետին առընդեր գործող ընդրական օրենսդրության բարեփոխումների անձնաժողովի քարտուղար Դանիել Իոաննիսյանին։ Բարի երեկո։ Նախ եկեք պարզենք, այժմ գործող ընդրական օրենսգրքով հնարավոր է արդյոք արտահերտ ընտրություններ անցկացնել։ Տեսեք, գործող ընտրական օրենսգիրքը տեխնիկապես շատ կարգավորումներով ուղղակի նախատեսված չի արտահերտ ընտրությունների համար։ Թեև ինքը ունի դրույթ, որով կարծես թե կարգավորվում է արտահերտ խորհրդարանական ընտրությունների ժամանակ ժամկետները, բայց շատ ժամկետներ այդ դրույթով ամրագրված չեն, չի մասնա խոսքը։ Ընտրակարգերի մասին է խոսքը, թե։ Չէ, ընթացակարգերի։ Պարզ օրինակ, սահմանադրությամբ ամրագրված է, որ արտահերտ ընտրությունները տևում են 30-ից 45 օր։ Այնինչ ընտրական օրենսգրքով կա գործառույթ, որ օրինակ պաշտպանության նախարարությունը ցուցակները ընտրական հանձնաժողովներին տալիս է քվեարկության օրվանից 50 օր առաջ, հա, կամ հերոստատեսության ռադիոյի հանձնաժողովը մեթոդաբանությունը մշակում եւ հրապարակում է քվեարկության օրվանից 2 ամիս առաջ։ Ոնց։ Հա, դա հնարավոր չի, քանի որ ժամանակի մեքենա չունեն։ Հա, այսինքն զուտ տեխնիկապես այս օրենսգիրքը արտահերտ ընտրությունների համար պատրաստ չի, հա, միգուցե դրա հեղինակները արտահերտ ընտրությունների սցենարի դատեսական չեն։ Դուք էլ եք կարծես խոսում այս գործընթացի դեռ սկզբնամասում, եթե չեմ սխալվում։ Այո, նաև այստեղ, այս ձեր ստուդիայում նաև բարձրաձայնել եմ, որ այո, զուտ տեխնիկապես խնդիրներ կան, բայց բացի տեխնիկապես խնդիրներից շատ լուրջ հարց են այն խաղի կանոնները, որոնք որ ամրագրվում են ընտրական օրենսգրքում։ Խոսքը օրինականության պահման մասին չէ։ Այն փաթեթը, որը որ օգնում է, որպեսզի հնարավոր լինի տեղամասերում, ոչ միայն տեղամասերում օրինականությունը պահել եւ անցկացնել օրինական ընտրություններ, ընդունված է ազգային ժողովի կողմից դեռ սեպտեմբերի սկզբին, կրկին մեր հանձնաժողովի կողմից մշակված, որը խստացնում էր պատիժները ընտրական հանցագործությունների համար, դրանք դարձնում էր ծանր հանցագործություն, նոր հնարավորություններ էր տալիս ընտրախախտումների դեմ պայքարի առումով կուսակցություններին եւ դիտորդական հասարակական կազմակերպություններին, եւ այսինքն օրինականության պահպանման մասով հիմնականում խնդիրը լուծված է։ Բայց խաղի կանոնները, հա, ինչպիսի խաղի կանոններ են ընտրություններում, հա, այսպիսի ընտրակարգ է, թե այնպիսի ընտրակարգ է, որն է անցողիկ շեմը, որն է ազգային ժողով անցնող կուսակցությունների կամ դաշինքների նվազագույն քանակը, օրինակ, ինչպիսին են խաղի կանոնները նախընտրական քարոզչության, հա, այս ամենը ընտրական օրենսգրքով է սահմանվում եւ շատ ցանկալի է, որպեսզի դրանք ընդունվեն, հա, օրինակ հերոստաբանավեճերի կազմակերպումը, հա, ես կարծում եմ ոչ մեկ չի ասի, որ հերոստաբանավեճերը պետք չեն, բայց գործող ընտրական օրենսգրքով դրանք ոչ սահմանված են, ոչ ամրագրված են, հա, կամ անվճար եթերաժամանակը, որ ավելացում է կուսակցությունների համար, սա հնարավորություն է այն կուսակցությունների համար, ովքեր որ շատ փող չունեն, բայց ինչ որ գաղափարներ ունեն, ուզում են գաղափարները տարածեն ընտրողներին, հա, անվճար եթերաժամանակը օրենսգրքով ավելացում է, թե օրենսգրքը չփոխվի, ինքը շատ ավելի քիչ անվճար եթերաժամանակ ունենան ու ավելի ուժեղ կուսակցությունները ավելի առավել հնարավորություն կունենան։ Այն ինչ որ ամրագրել եք, մենք այդ արկետ ինձ թվում է հնարավորություն կունենանք այս ռոպերին անդրադառնալ։ Այժմ մի այսպիսի սցենար դիտարկենք, ենթադրենք, եթե խորհրդարանական խմբակցությունները ի սկզբանե համաձայնային դեկտեմբերին անցկացնել գնալ արտահերտ ընտրությունների եւ այս ազգային ժողովը ծրվի, բայց պայման դնեն, որ գնում ենք այդ ընտրությունների դեռևս գործող ընտրական օրենսգրքով, այսպիսի պատկեր հնարավոր է թե ոչ։ Դուք դիտարկում եք դա դեռևս 2-3 ամիս առաջ։ Տեսեք, որպես ընտրական օրենսդրության բարեփոխումների հանձնաժողովի ներկայացուցիչ, հանձնաժողովի քարտուղար, ես լիազորությունների մեջ չեր մտնում ընտրությունների նշանակումը անցկացումը, մեր լիազորությունների մեջ մտնում էր հենց ընտրական օրենսդրության բարեփոխումը։ Բնականաբար բարեփոխումը ընտրություններից առաջ։ Խոսքը նրա մասին է, եթե այսպիսի պայման դրվեր, ապա ձեր աշխատանքը ինչ արդյունավետություն ունի։ Ապա մեր հանձնաժողովի ստեղծումն անիմաստ էր դառնում, մեր այսքան ժամանակվա գործունեությունը անիմաստ է, եւ կրկնում եմ, դա շատ անցանկալի սցենար է, որովհետեւ արդյունքում զուտ տեխնիկապես կազմակերպումը խնդրահարույց կլինի, որտեղ գործող օրենսգիրքը տեխնիկապես շատ առումներով նախատեսված չի արտահերթին,
Եվ երկրորդը բազմաթիվ կարգավորումներ, որ կարծես թե ոչ մեկ չի առարկում, որ լավ կարգավորումներ են եւ արժե դրանք ունենալ, այդ կարգավորումները չեն լինի։ Խոսենք ընթացակարգերից, ժանկետները ակնհայտ այժմ սուղ են, կարծեմ ընթացակարգերին տրված, այդպես է թե ոչ։ Այո, այստեղ էլ ժանկետների համընկնում հնարավոր, այսպես ասեմ, մոտավորապես հետեւյալն է ժանկետների։ Ադեկվատ են այս ժանկետները։ Ժամկետների տրամաբանությունը մոտավորապես հետևյալն է, որ որպիսի դեկտեմբերի կեսերին հա մոտ անցկացվեն ազգային ժողովի արտահերտ ընտրություններ, անհրաժեշտ է, որ մինչև հոկտեմբերի վերջ ուժի մեջ մտնի օրենսգիրքը, այլ կերպ ասած մինչև խորհրդարանի ուրեմն արձակումը, մինչև արձակման օրը օրենսգիրքը ուժի մեջ մտնի, որովհետև շատ ընթացակարգեր սկսում են հենց արձակման պահից։ Մոտ 20 օր է մնացել ընդամենը։ Այո, այո, էստեղության կարգավիճակը փոփոխությունների հետևյալն է։ Մոտ 10 օր առաջ հրապարակվեց հայեցակարգը, ուրբաթ օրը հրապարակվեց նաև նախագիծը, նախորդ ուրբաթ, այսինքն մոտ մի շաբաթ առաջ էլ հրապարակվեց նախագիծը, նույն ուրբաթ օրը արդեն կար հայեցակարգի անգլերեն տարբերակը, և այն ուղարկվեց Վենետիկի հանձնաժողով և ԵԱՀԿ ԺՄԻԿ, որ այստեղ ես ունեմ հստակ մատնանշել այն փաստի վրա, որ նախապես ԵԱՀԿ ԺՄԻԿ-ի կամ Վենետիկի հանձնաժողովի հետ գաղտնի բանակցություններ չեն վարվել, հա, ինչպես նախկինում այդպիսի ավանդույթ կար, նման բան չի եղել առաջինում, իրենց գործընթացին տեղի չեն առաջինում նույնքան, որքան որ Հայաստանի հասարակությունը, ոչ ավել, հա, այսինքն հենց եղել է հայեցակարգը միանգամից ներկայացվել է Հայաստանի հասարակությանը, հենց եղել է անգլերեն թարգմանությունը ուղարկվել է իրանց, այսինքն 16 թվականին մեկականատես ենք եղել 2 ամիս գաղտնի բանակցություններ, երբ Վենետիկի հանձնաժողովի հետ բանակցություններ էին վարվում, բայց մենք այստեղ նստած չգիտենք օրենսգրքում ինչա գրված եւ ինչ փոփոխություններ են նախատեսվում, հա, 16 թվականի հունվար փետրվարին։ Այժմ նման բան չկա, այսինքն ինչ որ բան հենց մի արժեք արդեն հստակ է լինում, հանրությանը մենք ներկայացնում ենք։ Այս երկու շաբթի օրը, գալիք երկու շաբթի օրը երևի արդեն կլինի նաև նախագծի անգլերեն թարգմանությունը, այն եւս կուղարկվի Վենետիկի հանձնաժողով ու ԵԱՀԿ ԺՄԻԿ, որովհետեւ այդ մարմինները բավականին փորձառություն են եւ իրենց փորձագիտական կարծիքը շատ կարեւոր է։ Փորձառությունը մի կողմ, ժամկետը ուսումնասիրության համար ադեկվատ է իրենք, որ պատասխան եւ ի վերջո եզրակացությունը հերապահեն։ Ազնվությամբ ասեմ, ես տեսականորեն չեմ բացառում, որ իրեն, ես չեմ կարող իրենց անունից ասել, թե իրենք ինչ ժամկետում կտան, չի բացառում, որ բավականին կարճ ժամկետում տան, բայց այդուհանդերձ ես չեմ կարող բացառել այն սցենարը, որ իրենց կարծիքը լինի ավելի ուշ, քան խորհրդարանի կողմից օրենսգրքի ընդունումը։ Ես այստեղ ուզում եմ հետևյալը ընդգծել, շատ կարևոր մի հանգամանք, որ գործող ընտրական օրենս, սա ընտրական օրենսգրքի փոփոխություններ են, նոր օրենսգրք չէ։ Եվ այդ փոփոխություններով նաև իմպլեմենտացվում են, իրականացվում են բազմաթիվ այնպիսի առաջարկներ, որոնք գործող օրենսգրքի հետ կապված Վենետիկի հանձնաժողովն ու ԵԱՀԿ ԺՄԻԿ-ը ներկայացրել են, որում համատեղ առաջարկներ էին այդ երկու մարմինների, ներկայացրել են, և նախորդ իշխանությունները այդ առաջարկները չեն իրականացրել։ Օրինակ նույն կոալիցիաների, այո, օրինակ նույն կոալիցիաների սահմանափակման հետ կապված, հա, դա Վենետիկի հանձնաժողովի առաջարկն էր, որ ավելի երկար ժամկետ լինի, եւ ժամկետը, որ կոալիցիաների բանակցությունների համար 6 օրը դառնում է 10 օր, սա ըստ էության նա ինչ հենց իրենք առաջարկում էին։ Այսինքն ակնհայտ է, հա, որ իրենք պետք է ասեն, լավ է, որ ժամկետը երկարացում է, որովհետև դա հենց նա ինչ որ առաջարկվում էր։ Ես չեմ կարող դա ասել բոլոր փոփոխությունների առումով, հա, ոչ բոլոր փոփոխություններն են հենց Վենետիկի հանձնաժողովի առաջարկի հիմքով, բայց փոփոխություններից շատերը հենց իրենց առաջարկների իմպլեմենտացիան է։ Ոչ թե ընտրական օրենսգրքի, այլ ինչպես իսկապես դուք եք նշում, ընտրական օրենսգրքում փոփոխությունների այս նախագծում հիմնականը ընտրակարգին է վերաբերում։ Այո։ Դա դրա շուրջ կարծես ընդհանուր առմամբ հասարակությունում եւ քաղաքական ուժերի մեջ որոշակի կոնսենսուս կա, այդպես է թե չէ։ Ես հույսով եմ, որ քաղաքական ուժերի մեջ կոնսենսուս կլինի, ես հիմա չեմ կարող բոլոր քաղաքական ուժերի անունից դուք ինչ եք դիտարկում ասել, բայց
մենք օրինակ վերջերս արտախորհրդարանական քաղաքական ուժերի հետ մի հատ մեծ քննարկում ունեցանք, որին երևի մոտ 2-3 տասնյակ արտախորհրդարանական կուսակցություն կար, եւ մի քանի բացառությունները եթե հանենք, մնացած բոլորը այս ընտրակարգը սատարում էին, բայց կային նաեւ այնպիսիք, որ այլ կարծիք էին հայտնում։ Այդուհանդերձ, օրինակ նույն հասարակական սեկտորում կա կոնսենսուս, որ ընտրակարգը արժի փոխել եւ դարձնել համամասնական ընտրակարգ։ Խորհրդարանական քաղաքական ուժերի մասով ես հիշում եմ, որ առնվազն 2 ուժ սատարում էր այս մոտեցումը, Բարգավաճ Հայաստանը եւ ԵԼՔ-ը հստակ սատարում էին այս մոտեցումը, հայաղափոխական դաշնակցությունն ու հանրապետական կուսակցությունը ոնց որ թե մի քիչ այլ տարբերակներ էին առաջարկում, բայց քննարկումը ընդհանուր առմամբ կոնստրուկտիվի մեջ էր, եւ ես կարծում եմ, որ այստեղ եւս հնարավոր կլինի փոխմբռնման հասնել ու նախագիծը կոնսենսուսով կանցնի։ Քիչ ժամանակ է մնացել, բայց դեռևս հարցերը շատ են։ Ձեր ընդդիմախոսները նաև նշում են, որ ընտրակարգի փոփոխության պարագայում նախատեսվում է մինչ ընտրությունների անցկացումը մի քանի ամիս տրամադրել քաղաքական ուժերին, այդպես է։ Չէ, բավական տրամաբանական փաստարկ է բերվում, բայց հետևյալն ասեմ, էլի, կապված զուտ ընտրակարգի հետ, սա այն է, ինչ որ գրված է կառավարության գործունեության ծրագրում, հա? Այսինքն մայիսին կառավարությունը մշակեց գործունեության ծրագիր, հունիսի սկզբին, եթե չեմ սխալվում, հունիսի 7-ին այն ընդունվեց արդեն խորհրդարանի կողմից մեծամասնությամբ, ցայների մեծամասնությամբ, եւ այնտեղ գրված է սևով սպիտակի վրայից, որ ռեյտինգային ընտրակարգից հրաժարվում եւ սովորական համամասնական ընտրակարգի անցում։ Նկատի ունեք, որ այդ քաղաքական ուժերը, խմբակցությունները կողմ են քվեարկել։ Այո, եւ ես չեմ հիշում, որ ինչ որ մեկը կարող էր ինչ որ մեկը կողմ քվեարկել, բայց ասել վերապահումով այս դրույթին վերապահում ունենք, նման բան ես ճիշտ ասած չեմ հիշում։ Այսինքն եւ բայց այստեղ ոչ միայն քաղաքական ուժերի դիրքորոշման հարցը, այստեղ նաև այն է, որ բնականաբար այստեղ պետք է նույն մոտեցումը լիներ, հա? Այսինքն եւ բոլոր քաղաքական ուժերի համար, ովքեր պետք է պատրաստվեին ընտրություններին, արդեն պետք է կանխատեսելի լիներ, որ այս ընտրակարգն է լինելու, եւ սա է եղել ընտրակարգ, հենց եղել է մեր հանձնաժողովի քննարկած գրեթե ամենաառաջի հարցը, որպիսի մենք հնարավորինս շուտ իլուր բոլորի հայտարարենք, թե ինչ ընտրակարգ ենք մենք սատարում, եւ մեր մոտեցումը համարյա միաձայն համընկավ հենց կառավարության մոտեցման հետ, եւ մենք էլ հուլիսին հայտարարեցինք, որ լինելու է սովորական համամասնական հարգելներս, պատրաստվեք համամասնական ընտրակարգով ընտրություններին։ Մոտ 1-1.5 րոպե ժամանակ է մեզ ընդհանրեն մնացել, կխնդրեմ ավելի հակիրճ պատասխանեք։ Այն ինչի մասին տարիներ շարունակ իշտկապես խոսվում էր, իրականությունը դարձել այժմ կամ դառնալու է, քվեարկության մասնակիցների ցուցակները կհրապարակվեն, եւ տեխնիկական այս գործընթացում տեխնիկական ինչպիսի շատ են խնդիրներ եղել։ Ես պետք է ազնվությամբ ասեմ, դա այն երևի միակ բարեփոխումներից էր, իրապես բարեփոխումներից էր, որ նախորդ իշխանությունը արեց ընտրական նորոգ ծրությունում 2 տարի առաջ այդ բարը փոխում արվեց 16 թվականի հոկտեմբերին։ Բայց այն ժամանակ այդ համակարգը ուներ բազմաթիվ խնդիրներ, հա։ Խնդիրներից մեկը վերաբերվում էր նրան, որ շատ անհարմար էր այդ հրապարակված ցուցակներում ինչ որ մեկին գտնել։ Իրապես մեծ ջանքեր էր պահանջում ինչ որ մեկին գտնել։ Մենք դա լուծում ենք, որ հեշտ լինի գտնելը, շատ հեշտ, հա, կես րոպեում հնարավորինս պարզելիք սմարթը քվեարկել է թե ոչ։ Երկրորդը բավականին լուրջ զսպաշապիկ կար ինչ որ առումով, այն մասով, եթե հանգարց մարդ սխալ հայտներ, որ այլանձի փոխարեն քվեարկություն է եղել, անգամ ազգուշությամբ դա արածներ, քրեական պատասխանատվություն կար, դա հանվեց։ Այսինքն այդ մեխանիզմը շատ ուժեղ բարեփոխվեց, որպեսզի այն իրապես գործի։ Ու ավելին, մենք ուրիշ բանել ենք անելու, ընտրողների ցուցակների վարման մեթոդաբանությունն է մի քիչ փոխվելու, որի արդյունքում մոտ 100-150,000 քաղաքացի, որոնք վաղուց երևի Հայաստանում չեն, միգուցե անգամ արտերկրում մահացել են, դուրս կգան ցուցակներից եւ իրենց փոխարեն քվեարկելու հնարավորությունն էլ է փակվում ամբողջությամբ։ Նախընտրական շրջանում ընտրությունների արդյունքների վրա նյութական կամ այլ միջոցներով ազդելու այդ փորձերը կանխելու համար իրավական ինչ գործիքներ եք դուք այժմ գործածում օրենքով։ Իրականում դա ընտրական օրենսգրքում, ինչպես ռեպորտաժում ասված, ընտրական օրենսգրքում գրված է, բայց նախագծում գրված է, բայց քրեական օրենսգրքում դա արդեն կա, արդեն նորմ է, հա։ Եվ դա իմիջալուց հանդիսանում է ծանր հանցագործություն, բարեգործության եւ քարոզչության համատեղումը։ Եվ սա արդեն կա, եւ իրավապահները կարծում որ պատրաստ են ամբողջությամբ պայքարել դրա դեմ, դա արդեն համարվում է հանցագործություն՝ ի տարբերություն նախկինին։
Շնորհակալություն մեր հարցերին պատասխանելու։ Իհարկե հարցերը դեռևս շատ են, վստահ եմ, որ դեռևս հնարավորություն կունենանք եւս մեկ անգամ ձեզ այստեղ հյուրընկալել։ Օրենսդրության բարեփոխումների հանձնաժողովի քարտուղար Դանիել Հովանեսյանի հետ մենք զրուցեցինք այս րոպեներին քրեական օրենսգրքում կատարվելիք փոփոխությունների վերաբերյալ։